անկեղծ ուղազնիվ եմ եղել իմ քաղաքի իմ ընտրողների հանդեպ։ Չեմ չարաշահել մարդկանց վստահությունը, բարձր եմ պահել դրական ինքնակառավարման մարմնի պատիվը և կապանցու արժանապատվությունը։ Մեջ տեսնում եմ որոշակի ուժ եւ կամ, որով ցույց կտան առաջիկա ընտրաշրջանում արդյունավետ ղեկավարել Կապան համայնքը։ Ու տարիների փորձս, գիտելիքներս, քաղաքի հիմնախնդիրների լուծման վերաբերյալ հստակ պատկերացումներս կծառայեցին գործին։ Այնպես որ գալիս եմ աշխատելու վճռականության, իմ գիտելիքները, կարողություններն ու փորձը Կապանին ծառայեցնելու մտադրությամբ, հանուն քաղաքի բարգավաճման ու Կապանի առջև ծառացած խնդիրների լուծման։ Մի քանի օր է, ինչ Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանական կազմը վերադարձել է Բելարուսիայի Բրեստ քաղաքից, որտեղ էլ մեկնարկ տվեց այս տարվա աշնանային թատերաշրջանին։ Իթիվս 30 այլ պետությունների թատրոնների Կապանի թատրոնը Բելարուսիայում մասնակցեց Բելայա Վեժա փառատոնին և 3 մրցանակ նվաճեց։ Քանի որ Հայաստանից նախորդ տարիներին մասնակցել էր Սունդուկյանի ակադեմիական մեր թատրոնը և Ռուսաստանի ստանցաշկորոսական թատրոնը մեզ էլ էին հետևել, որ լավ է մայրաքաղաք, տեսնենք ինչ է կատարում նաև մայրաքաղաքից դուրս։ Եվ իրենք նկատել են մեր ներկայացումները, մեր խաղացանք եղելը ու մի օր էլ ստանում ենք հեռագիրը միության նախագահի կողմից Բելարուսիայի, որ մեզ է տակել ձեր ներկայացումը, ձեր վերադասը բան, խնդրում եք տվյալներ ուղարկեցինք մեր մարզպետի, տվյալներ, որ մեր մարզային պետական թատրոնն ենք։ Չանցած մի 10 օր ստացավ հրագիրը, հրավերքը մարզպետին, որ ձեր թատրոնը հրավիրում է Բելայա Վեժա փառատոնին։ Դիմեցինք մարզպետի, մարզպետը անմիջապես ճանապարհորդած հոգաց ինքնաթիռի, իսկ մնացած ծախսերը փառատոնի նախագահն էր ընտեղանում, թե հյուրանոց, թե սննդամթեր եւ հաջողվեց, գնացինք, պաստորին հաջորդ օրը մենք խաղացինք արդեն մեր ներկայացում Աշտան Արևը Լեպլեցուն Դալիճով, ասեմ նաև, որ մենք մեզ հետ տարել էինք, գիտեք, որ կրեպստում, ամրոցում 41 թվականին, կապանցները 145 հոգի մասնակցել էին պատերազմին, որից 54 հոգի զոհվել էին, մեզ հուշեցին, որ արժե նաև մեզ հետ տանենք մեր հերոսների ֆիլմը։ Հավաքեցինք Գրիշան տրամադրեց նյութեր արխիվի, 10 ռուբլից 8 թե 9 ռուբլից ֆիլմ մեր հերոսների վերաբերյալ։ Ներկայացումից առաջ հաղորդավարը հաղորդեց, որ ոնց որ Գորոդ հերոս բանը քաղաքն է Կրեպստը, Բրեստը նաև հերոս քաղաքի այն թատրոնը, որը եկել է Կապանից։ Հայաստանը ներկայացնող Կապանի թատրոնի խաղացած աշնանարևը բուրըն ծափահարությունների արժանացավ։ Քանի որ մեր բնաշխարհը աղունի կերպարը, մոր կերպարը շատ հետաքրքիր էր մեր կոլորիտը, ֆիլմը ներկայացումը հրաշալի ընթերցին Լեպլեցուն Դալիճով, անգամ լսել էին հայեր Մինսկից ընդեղ 400 կիլոմետր է, մարդիկ էին եկել Գերմանիայից, Լեհաստանից, որը որ 2-3 ժամ ճափար էր, Դալիճի 30% հայեր ու յուրաքանչյուր նաև բոլորիս, հայերիս և կապանցիների սյունիքին կարողացա պատուհ նամուսով դուրս գալ, ստացանք և դիպլոմ և
պատվոգի մեդալ, մի խոսքով, ու այնտեղ հնչում է քնարկումներին բոլոր մեր դերասանները, ովքեր ժամանակ երկում է մասնակցում է քնարկումներին, բոլոր ներկայացումները, բոլոր երկրների ժամանած հզոր թատերագետներ են քնարկում, այդում նաև մեր ներկայացումը, Լեհաստան, Ռումինիա, Հունգարիա, Ուկրաինա թատերագետները. Հետաքիր ժամանակ երկում էր մասնակցում եք, օրական 2-3 ներկայացում ենք դիտում կոլեկտիվով տարբեր ներկայացումներ, տարբեր երկրներից. Այնպես որ հրաշալի էր, նաև երբ որ կազմակերպեցինք մի օրն էլ էքսկուրսիա դեպի Ամրոց, մեր Սյունիքի կողմից պատրաստեցինք պսակ կոլեկտիվով, պաշտոնական հպարտկեցվածքով տարանք դրեցինք մեր հայնակիցների ուշակարի դեմը, խոնարվեցինք, դրա հետաքրքիր միջոցառում, եւ այնտեղ տեսնեք դուք ինչպես են մոտենում, եւ որ այդ գնահատում ենք մեր երիտասարդությունը, մեր մոտեցումը եւ վերարուսական եւ հայկական զորացների հիշետակը։ Բելայա Վեժա մեդալ Կամո Արզումանյանին որպես լավագույն թատրոնի լավագույն ղեկավար, հատուկ մրցանակ եւ դիպլոմ, այս երեք պարգևները սկիզբն են այն նվաճումների, որոնք սպասում են Կապանի թատրոնին։ Այս բավականին տպավորիչ էր, հագեցած ու հետաքրքիր, ասում է Կամո Արզումանյանը։ Ընդ մենք տեսանք պետական մոտեցում։ Ակադեմիական թատրոնում ելույթ ենք ունենում, բայց կողքը ընդհանրապես մի 100 մետր վրա կառուցում էր ընդգրկված դիլիկային նոր թատրոնի շենք, պատկերում ես, այդ քաղաքում կար 5 թատրոն, որից 3-ը շուկայական, այսինքն մեծահարուստը իր փողներ ա դրել, ստեցել ա իր թատրոնը, տեր ինքնա, կազմը, դերասանան կազմը, եթե այստեղ մենք ունենք 30-40 հոգի, այնտեղ 140-150 իմ ստեղ խոսքը, սպասարկող ազդակազմը նայում ես, ինչ ցեխեր ունեն, ինչ տեղեր ունեն, իրաց դեկորացիաներ, ես չէ էլի, որ մեր հարմարվենք վիճակներին, բայց փառք ասում էլ մենք միշտ բավարարող մարդիկ ենք, գիտակցորեն ասում ենք, երկիրը պատերազմի մեջ է, երկիրը այս վիճակի մեջ է, ընկալումով այդ համատության համար ասեցի։ Բացի ներկայացում խաղալուց և դիտելուց, կապանցի դերասանները ծանոթացան Բրեստի թատրոնին, դերասաններին, ինչու ոչ նաև նրանց ապրելակերպին։ Այդտեղ մենք տարբեր երկրների հարցնում ենք աշխատավարձները, օրինակ Ղազախստանի ակադեմիական թատրոնները, այնտեղ աշխատավարձ, որ համատու համարյա մեր աշխատավարձն է, համարյաթը, բայց տեղ երկան երկրներ, որ կարող դերասան աշխատավարձը $400-500, նայած էլի երկրից էլի, Լեհաստանում լրի ուրիշ է, Գերմանիայում ուրիշ, Ֆրանսիայում ուրիշ, և պատկերացեք մեր դեկորացիան, ընտրել փափուկ դեկորացիա, բնականաբար չեն կարող աստիճաններ տանել, չգիտեմ, սեղանները, աթոռները, այդ մարդիկ մեզ դիմել էին, ուղարկել են էսքիզները, այդ բեմական կահավորումը, իրանք հատուկ պատրաստել են մեզ համար, 10 օր առաջ, ինչ մոտեցումա, չէ, որ տնես չէ, ասենք յոլա տանելու, գնացինք վերեցին, այդ աստիճանը, երկրորդ թարգմանը, սեղանները, փայտի և այլն, բայց եկավ նաև Կրասնոյարսկի թատրոնը, դες քանի 1000 կիլո, քանի 1000 կիլոմետր, մի մեծ եկա, այդ ֆորը ասում, այլ այդ մեքենները, հսկայական, դատարկում էին, ամբողջ թատրոնի դեկորացիան վերել էին, կազմը 55 հոգի ներկայացման, ասում բացասով, ասում մեր մոտ գործարաններ կան, նավթ ունենք, ունենք ես գործարար մարդիկ, իրանք են ֆինանսավորել, ոչ թե պետություն, այլ գործարար մարդիկ։ Մենք հաղթանակով ենք վերադարձել Բելարուսիայից, տոնական դրամատրությամբ, ասում է թատրոնի տնորենը։ Տոնական է այսօր մեզ համար, որովհետև հաղթանակած ենք եկել, հենց մասնակցել արդեն հաղթանակեր, մեր մոտ էլ կան որոշ մարդիկ թասիբով, որ սիրում են Կապանը, սիրում են թատրոնը և փորձում են օգտակար են, այսուհետև համոզվում, եթե մեզ օգնեն, մենք յուրաքանչյուր տարի լավագույն ներկայացումով կպատրաստվենք արդեն իսկ նոր ներկայացումներով, Հայաստանը ներկայացնելով, ինչու՞ չպիտի Կապան ներկայացնի, թատրոնի մոտ չկա այդ հասկացողությունը, հեռավորությունը, տարածությունը, կա ասելիք, դերասանական շտորք, բեմադրիչ և այլը, իսկ այդ ամեն ինչը ես կարծում կարող ենք, մնալ ունենք երիտասարդ նոր կադրեր համալրված թատրոնում, ուժը կա։ Արդեն իսկ 3 հրավեր ունեն տարբեր երկրներից և իհարկե նախատեսում են ընդունել։ Հաջորդ տարի մեջ եմ մասնակցելու, Բրեստի քաղաքի 1000-ամյակ քաղաքապետն է հրավիրել,
նույն Բելայվեժա փառատոնը եւ Ղազախստանը։ Պիտի արդեն մենք հետևենք իրենց մասնակից թատրոնները ովքեր ինչ են տանում եւ պահանջի մնանք տվյալ միջավայրում ինչ ներկայացում է ընդունելի։ Այնտեղ օրինակ վերում էր, այսպես ասեմ, Ռուսաստանը տանում էր թեմա, ասենք անգլիական, որը ներկայացում։ Իրանք ասում են, մեզ պետք է ռուսական թեման, ռուսական թատրոնի մեջ տեսեք ռուսական մարդու կերպարը։ Այս դեպքում մենք նաև շահեցինք, որ հայկական ենք տարել, որ խաղացանքում այո ունենք դասական ներկայացումներ, բայց ճիշտ տարակ որ մեր ազգային էր։ Հիմա նորից ժամանակը կա, մենք պիտի նոր բեմադրություններով, նոր բեմադրիչով հրավիրենք, որ պատրաստեն արդեն մենք պատրաստենք այդ ներկայացումը։ Դրա համար պետք են ծախսեր, քանի որ բոլորը գիտեն, որ պետ պատվեր մենք չունենք, մենք ենք հոգում, ընկերներով, շրջապատով, կարծում կոմբինատի ղեկավարները լսելով, նաև իմանալով այս հաջողության մասին, ուշադիր կլինեմ, չի կողոքան իրենք։ Թատրոնի դերասանը ամենտեղ էլ նույնն է, և ազգությունն էլ ամենևին կապ չունի, ասում է Կամո Արզումանյանն ու ավելացնում. Այս սրանով ենք մենք իրար նման։ Նույն ապրելակերպը, նույն դատողությունները, նույն մտածողությունները, թատրոնի մարդը մնա թատրոնի մարդ ամեն դեպքում։ Նենց բան չկա, որ ասեք, հալա դես սա, չէ, բոլորը նույն ձևով է մտածում, այդ թատերական աշխարը։ Այնտեղ առանձին հանդիպում ունեցան, նաև մենք թանգարան, մեզ թանգարան հրավերեցին, հավատացեք, որ երբ մտանք թանգարան մեր արդեն մրցանակներով, հարցազրույց վարեցին լրատվություն իրենց, տեսանք, որ ամեն մի ազգ իր անկյուն ունի այնտեղ թանգարանում, մերը չկար, մենք տվեցինք մեր տեսանյութը, որ նկարել էինք Բրեստի ամրոցի հետ կռիվը, մեր հերոսների տեսանյութերը, նկարներ ունեինք, գիրք էինք տարել, նվիրեցինք թանգարանին, և պատկերացեք, մենք մեր մոտ կար Գուսան Աշոտի տեսանյութը և երկերը, և որ դրեցինք, ասենք, սա մեր ազգային երաժշտությունն է, Սյունիքի, այնտեղից, որ մենք եկեք էինք, սիրով լսեցին և այդ անկյունը ստեղծեցին արդեն գրված Սյունիքի, ասենք, մարդ, գուբերնիա, Հայաստան։ Մաքուր քաղաք, հյուրասեր ժողովուրդ, աղմուկ չկա, աղաղակ չկա, մի հատ բարձրաձայն չես լսում երեկոյան ժամերին, հա, նախկին սովետական շրջանին ասում, բանը, տրանսպորտ նույն ձևի աշխատում, օրինապահ մարդիկ է շատ, կոխոզները գործում են, եկան 60 կիլոմետր հեռավորության վրա գտող կոխոզի նախագահ իր աշխատակազմով, հետաքրքիր կոխոզը, և պատկերացրեք, ինքը դաշնասում էր, այդ լավ խաղացիք էստեղ, որ հրավիրեմ, դուք չգա գյուղի համար խաղակ, հայեր կանում, բայց ժամանակը չէիք տեղավորում, էլի, այդ գնալու գալու ծրագրված էր, ասես հաջորդ տարին գալուց խոստանում ենք, անպայման հաշվի առել։ Շատ կարևոր էր մեր մասնակցությունը, նաև պատասխանատու նկատեց թատրոնի ղեկավարը։ Պատիվ, հեղինակություն և պարտավորություն, ավելի մեծ, երբ որ մարդ եղածով բավարարում է, արդեն նա գործում է հետագայում իր անելիքը, չէ, սպորտում էլ ատենց։ Լավ, այս դեպքում մենք միշտ ասում ենք, ոչ թե գնացինք այո Արցախ ելույթներով, գնացինք Լոռի փառատոն մրցանակով, գնացինք Երևան մրցանակով, մրցանակներով, երկու հյուրախաղեր Երևան, բայց դու պատկերացու, երբ որ այդ աշխարհը Եվրոպայի աշխարհի խաղերը, մեկ էլ ասում ես դու մի հատ երկիր, որտեղ երեք տասնյակ պետություններ են ներկայացնում, ու մեկ էլ Հայաստանից մի փոքրի Գողտրիկ Սիրուն քաղաքից Ղապանը ներկայացնում է Ղապանի պետական թատրոն Ղապանը։ Այն, որ Ղապանի թատրոնն է Բելարուսիայում ներկայացրել Հայաստանը, դա արդեն իսկ հպարտանալու առիթ է, սա թերևս սկիզբն է նոր ձեռքբերումների ու ճանաչման։